ԱՄՆ-ն սահմանում է ուժային նոր նշաձող, Հայաստանի գերխնդիրը։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի վարչակազմը հրապարակել է ազգային անվտանգության ռազմավարության որոշակի դրույթներ, որոնք նախանշում են վարչակազմի մոտեցումները համաշխարհային հարցերում։ Այստեղ կան շատ կարևոր արձանագրումներ, որոնք հատուկ ուշադրություն պետք է պահանջեն Հայաստանում։ Բայդենի վարչակազմը հայտարարել է, որ շեշտը դնելու են դիվանագիտական գործիքների վրա, իսկ ռազմականին դիմելու են, երբ դիվանագիտականն այլևս անզոր է։ Սա իհարկե նշանակալի ազդակի աշխարհին, նկատի ունենալով այն, որ ԱՄՆ-ն առաջնահերթ է դիտարկում դիվանագիտական հարթությունը և առաջարկում աշխատել այդտեղ, միաժամանակ ակնարկելով, որ հակառակ դեպքում պատրաստ է գործել ուժային դաշտում։ Ընդ որում, այստեղ կա առանցքային մի դրույթ. Պենտագոնին առաջարկվել է հրաժարվել հնացած կառավարման համակարգերից և ստեղծել նորագույն զենքեր։ Այս հայտարարությունը այն մասին է, որ ԱՄՆ նոր վարչակազմը պատրաստվում է նոր նշաձող թելադրել համաշխարհային ուժային բալանսում, և այդ իմաստով հաջորդ պատերազմների մասին խոսելիս մենք պետք է մտածենք ավելի բարձր մարտահրավերների մասին, իսկ դա հույժ կարևոր է հասկանալու համար, թե մենք ինչ հեռանկարից պետք է կառուցենք հայկական նոր զինուժը, նոր այն իմաստով, որ դրա արդիականացումը կենսական և անբեկանելի խնդիր է, և պետք է լուծել հարցը ինչպես։ Հարց, որը դժբախտաբար պետք է լիներ Հայաստանի ներքաղաքական, հասարակական, քաղաքական դիսկուրսի առանցքային թեմաներից մեկը, քաղաքական պայքարի առանցքային բովանդակային ուղենիշներից մեկը։ Դրա փոխարեն, սակայն, մենք տեսնում ենք բանակի գործոնի պարզունակ քաղաքական շահարկումների մի շքերթ, որի առիթը տվեց հայկական գեներալակազմը գշապետի գլխավորությամբ, այն դեպքում, երբ գեներալակազմը պետք է այդ առիթը տալու փոխարեն ուղղակի զգաստանալու ապտակտար քաղաքական դաշտի բոլոր դերակատարներին, կոչանելով դադարեցնել անբովանդակ պայքարը ընդհանրապես իշխանության ու փողի համար, և ձեռնամուխ լինել պետության, այդ թվում բանակի վերականգնման և արդիականացման խնդիրների լուծման շուրջ քննարկումների, առավել ևս, որ մեր շուրջը ոչ ոք ոչ միայն կանգնած չէ և մեզ չի սպասում, այլ փորձում են անցնել առաջ հնարավորինս մեծ արագությամբ։ Այստեղ առանցքային հարցերից մեկն այն է, որ ԱՄՆ-ն իր սահմանած նոր նշաձողերով թերևս գծելու է նաև իր աշխարհակաղակական հեռանկարների, այսպես ասած, աշխարհագրությունը, այդ թվում դաշնակիցների և գործընկերների իմաստով, իսկ այստեղ ուշադրության է արժանի նաև այն, որ Բայդենի վարչակազմը ազդարարում է, թե Ռուսաստանը ապակառուցողական խաղացող է, իսկ ԱՄՆ-ը միակ մրցակիցը ներկայումս Չինաստանն է։ Այլ կերպ ասած, նահանգների նոր վարչակազմը թերևս ազդարարում է մի հանգամանք, որ փոխզիջումային հակում ավելի շուտ դրսևորելու է Չինաստանի, ոչ թե Ռուսաստանի ուղղությամբ։ Բանն այն է, որ փողզիջման գնալու անհրաժեշտություն առաջանում է կենսունակ մրցակցի հետ հարաբերությունում, երբ աներկբա արճակատումը կարող է վնաս հասցնել նաև քեզ, որովհետև մրցակիցդ կենսունակ է, և այդ իմաստով բավականին լուրջ ուշադրության է արժանի այն, որ ԱՄՆ-ն Ռուսաստանին չի համարում մրցակից, ինչը նշանակում է, որ ավելի ու ավելի նվազ է դառնում Ռուսաստանի հետ լայն փողզիջման հնարավորությունը, եթե իհարկե Ռուսաստանը չճանաչի, որ գլոբալ իմաստով այլևս մրցակից չէ և լոկ ռեգիոնալ տերություն է իր հավակնության համեմատ սահմանափակ ներուժով։ Հայաստանում քաղաքական գործընթացի մասնակիցները կարիք չունեն համաձայնեցնել իրենց որոշումները Ռուսաստանի նախագահի հետ։ Ռոբերտ Քոչարյանն իհարկե Ռուսաստանի մեծ բարեկամն է։ Նա Հայաստանի համար օգուտի հետևողական կողմնակից է և կշարունակի զարգացնել և խորացնել համագործակցությունը Ռուսաստանի Դաշնության հետ։ Մենք ընդհանուր առմամբ գոհունակությամբ արձանագրում ենք, որ հայ քաղաքական գործիչների ճնշող մեծամասնությունը մեր երկրի Ռուսաստանի հետ հարաբերությունների հետագա ամրապնդման կողմնակիցներն են։ Մեզ համար դա է գլխավորը, ասել է Կրեմլի խոսնակ Պեսկովը, ավելացնելով, որ այդ քաղաքական գործիչների շարքին է պատկանում նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Մենք առաջնորդվում ենք նրա համապատասխան հայտարարություններով։ Դուք գիտեք, որ նրա և Ռուսաստանի նախագահի միջև շատ ակտիվ երկխոսություն է ընթանում։ Դուք գիտեք, թե ինչ քրտնաջան աշխատանք է նախորդել Ղարաբաղում պատերազմին վերջ դրած երրակողմ փաստաթղթի ստորագրմանը, ուստի այդ հարաբերություններն իրոք ևս շատ արժեքավոր են, ասել է Պեսկովը։ Կրեմլի խոսնակն այսպիսով արձանագրում է մարտի 16-ի շեմին համընդհանուր համաձայնությունը հայ ժողովրդի ռուս-թուրքական ապագայի և հայկական շահերով թուրքերին կերակրելու ռուսների անբեկանելի իրավունքի շուրջ։ Այս դեպքում Հայաստանում քաղաքական գործընթացի մասնակիցներն իսկապես կարիք չունեն համաձայնեցնել իրենց որոշումները Ռուսաստանի հետ, ինչպես ասում է Պեսկովը, որոշումներն արդեն կայացված են։ Ռուսաստանի համար դա է կարևորը, չմտնել որևէ պատասխանատվության տակ Հայաստանի դեմ պատերազմով Լավրովյան պլանի իրագործման և իր պայմանագրային պարտավորվածություններից հրաժարվելու համար։ Ավելին, դա պետք է արվեր այնպես, որ Հայաստանի քաղաքական գործընթացի մասնակիցները երախտապարտ լինեն հազարավոր զոհերի և տարածքային կորուստների համար։ Դա հնարավոր էր միայն խամաճիկ հակառուս պիտակով
կառավարության եւ Ռուսաստանի պլաններին հավատարմություն հայտնած ընդդիմության արկայությամբ։ Իսկ նման սխեմաներն արդյունավետ են պրիմիտիվ միջավայրերում՝ տհաս ու ցախու քաղաքական դասի ու քարոշչության պայմաններում։ Ներքաղաքական այս ֆարսը երկրի ինքնիշխանությունը, անվտանգությունը հանձնելու Արցախից հրաժարվելու, երկրի զարգացման ու արդիականացման հերանեկարները չեզոքացնելու մոսկովյան պայմանն է։ Դրա դիմաց Երևանյան այս էլիտան Մոսկվայից մեծահոգաբար ստացել է ներքին գզվրտոցին չմիջամտելու խոստում՝ իր գծած շրջանակներից դուրս չգալու պայմանով։ Հայաստանում քաղաքական գործընթացի մասնակիցներն արել են իրենց ընտրությունը։ Ինչ է մտածում ժողովրդի գերակշիռ մեծ մասնությունը, որը Չեք մեր հերթական հերոսին, մեր հեսոր Դավիթին, ով չարապաստիկ պատերազմի մասնակից էր, նահատակով մեզ համար, բոլորիս համար։ Շատ լավ նկարում էր, շատ լավ ձեռքում էր, տապի էր անում։ Նկարներից չունեք ցույց տաք։ Դեղ իր մոտ է լեհա երևի չէ թողելան իր մոտ շատ է եղել բայց թողել անդեր չգտնվա ֆայլը գերներից չէ եկան էստը ասացի մեսը դա գործերն ա որ սենց ապրում են իսկ որտեղ հենց արալերինդեր մարտերին ա մասնակցել թե որտեղա փոխել են որտեղա հադրուտ ճապրայի Ամդալ սոփելը։ Եմ մամա ես ցույց տուր։ Հադրութի 9 կիլոմետր։ Սիրո ձեռքը։ Հադրութից 9 կիլոմետր։ Կիլոմետր, հա, ասենց ախոշում, Հադրութի 9 կիլոմետր։ Դեպի սարեր է դի, հա։ Հա, բաս տարածք, հա, բլի։ Տեղակայվա, հա, ընդի, հեսա։ Ընդի, շե՞ ցարայ։ Հա, հեսա կասեմ մի քանի բան։ Դա ասել եմ ընդի, դա տարապես մենք վերջնակավոր ասել ենք, խոսացին իրան ասել որ պատերազմ Վերջին կամ երբ խոսացի 8-ին եք խոսած է բոլորի հետ։ Որ 8-ին։ Օկտեմբերի 8-ին։ Անգամ սիրած աղջիկում էլ այդ օրն էլի խոսած է դա։ Հմ։ Պետք է լավ վերջով խոսացնա։ Հա։ Ամսի 8-ին։ Իսկ դեպի երբ ա եղել։ Դեպի 10-ին իրան տեսնող ա եղել։ Մինչև 10-ը։ Հա, մինչև 15-ը։ Որովհետև 15-ին դուր է ստացակ։ Դուր է որ իմացել են։ Հիշում ես, որ երկու հատ Ford ուղարկենք։ Այն որ ոչ խարել բան են։ Էդի ուղարկենք Դաշկիստան, հա։ Հա։ Էդ չաս։ Հա, ինոնն Դաշկիստան։ Արա դեր, ըտենք ուղարկե, մանվելա բան Դաշկիստան։ Հա։ Ախելեն ավտոին, հա։ Չէ, բանանա։ Ինչո՞ւ դրացրել է մեջը այդ մինամյուտի սնարյադները։ Հա։ Դրանք ակապը։ Երեխեքը տարած մեկը մի օքի։ Ավտոից 10 մետր հեռավորությամբ գնալ։ Դրանք դեռ հասել որտեղ որ ասենք պետք է միշտ դիքավորվեն։ Կապեն տալի, կապից հետո Աստված լույսերի մեջ պահով, Աստված այսօր լենք խոսում, որ հենային հենց իմ այս իմ ընկերոջ հետև, ինքը մեկեն է մեջա, որ իրավոր թունել կործրեց, խոսում ենք ասում ամի այն խի տարանքտենա, որ մեր տղաները Աստծո մոտ են, Աստծուն էին պետք։ Շատ դժվար է։ Այն էլ տան մեր միակ ունեցած որդին, դա երրակի քառակի անգամ դժվար է։ Շատերը մխիթարվում են մյուս աղբորով։ Սիրելի ծնողներ ջան, մենք մեր այցը ամենակարևորը առաջնային ենա, որ մենք ճանաչենք մեր հերոսների։ Այս լայվը ունի իր դրական կողմերը։ Այսօր մենք ինչքան դրսում հայեր ունենք, չէ, որ չեն կարողանում գալ, բայց սիրով են նայում այս տեսանյութը, արձագանքում են, շնորհակալություն են հայտնում, օրհնանքը, իրենց աղոթքները մեր տղաների համար։ Եվ դրա հետ միասին նաև մարդիկ ցանկանում են այս հեռավորության վրա փոքրիկ օգնություններ ուղարկել ընտանիքներին, մի փոքր հասկացնելով, որ մենք ձեր կողքին ենք։